Պատմական նշանակության երկար սպասված այց։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողան առաջին անգամ այցելել է Ղարաբաղի հողեր։ Թուրքիայի հանրապետության ղեկավարը Տիկնոջ Էմինի Էրդողանի հետ այցելել է Ադրբեջանի Մարգարիտ Շուշա քաղաք։ Ղարաբաղի միջնաբերդի գլխավոր հրապարակում Շուշա քաղաքում պատվավոր հյուրերին դիմավորել են Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը և առաջին տիկին Մեհրիբան Ալիևան։ Հնչել են երկու եղբայրական երկրների օրհներգերը։ Դմարդում հանդիպումից հետո պետությունների ղեկավարները հանդես են եկել կարևոր հայտարարություններով։ Կողմերը ստորագրել են դաշնակցային համագործակցության մասին Շուշայի հռչակագիրը։ Բուգյուն Շուշադա դալղալանան Այսօր Շուշայում ծածանվող Ադրբեջանի և Թուրքիայի դրոշները վկայում են մեր միասնության մասին։ Երկրորդ Ղարաբաղյան պատերազմի սկսվելու օրվանից, առաջինիսկ ժամերից, իմ սիրելի եղբայր, հարգելի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը միանշանակ հստակ և բացահայտ աջակցություն հայտնեց Ադրբեջանին։ Պատերազմի առաջին ժամերից նա ասաց, որ Ադրբեջանը միայնակ չէ։ Շուշայի հռչակագրում արտացոլված են երկու ժողովուրդների մեծ առաջնորդներ՝ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի և Հեյդար Ալիևի հայտարարությունները։ 20-րդ դարի սկզբին Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը ընդգծել է. «Ադրբեջանի ուրախությունը մեր ուրախությունն է, նրա վիշտը մեր վիշտը»։ Փաստաթուղթը պարունակում է նաև մերժբերում համազգային առաջնորդ Հեյդար Ալիևից. Թուրքիան և Ադրբեջանը մեկ ազգ, երկու պետություն են։ Այս պատմական բառերը, իմաստալից խոսքերը մեր գործունեության հիմնական գործոնն են։ Մենք հավատարիմ ենք այս պատգամին և 21-րդ դարում ազատագրված Շուշայում ստորագրելու համագործակցության մասին հռչակագիրը, մենք հավատարմություն ենք դրսևորում մեր նախնիների հանդեպ և ճանապարհ ցույց տալիս ապագա սերունդներին։ Համատեղ հրճակագիրը ենթադրում է համագործակցության ընդլայնում գրեթե բոլոր ոլորտներում։ Մինչև 2023 թվականը կողմերը մտադրի են ապրանքաշրջանառությունը հասցնել 15 միլիարդ դոլարի։ Ի դեպ, Ադրբեջանն ու Թուրքիան համատեղ իրականացրել են այնպիսի մասշտաբային նախագծեր, ինչպիսիք են Բաքու-Թբիլիսի-Ջեյհանը, Բաքու-Թբիլիսի-Կարսը և Թանապը։ Դրանք արդեն նպաստում են ամբողջ տարածաշրջանի բարեկեցությանը և կայունությանը։ Համատեղ հրճակագրում առանձնահատուկ ուշադրություն է դարձվում պաշտպանական արտոնաբերության ոլորտում համագործակցությանը։ Փաստաթուղթը պարունակում մեկետ ռազմական փոխօգնության մասին։ Եղբայրս Ղարաբաղ շքանշանը հենց նոր հանձնեց Բայրակ ընկերության գլխավոր տնօրեն Հալուկ Բեյին։ Ես նույնպես ընտանիքիս անունից հատուկ շնորհակալություն եմ հայտնում նրան։ Բնականաբար այստեղ անօթաչու թռչող սարքերը լուրջ աշխատանք են կատարել։ Այսուհետ պաշտպանական արդյունաբերության ոլորտում մեր կապերը էլ ավելի կզարգանան։ Այս զարգացման հետ մեկտեղ Ադրբեջանը հնարություն կունենա այս գործընթացում դառնալ ոչ միայն շուկա, այլ նաև արտադրական կենտրոն։ Մեր ուժը Ադրբեջանի ուժն է, Ադրբեջանի ուժը մերը։ Մենք նոր մակարդակի վրա կբարձրացնենք մեր ռազմական համագործակցությունը։ Դա կապահովի տարածաշրջանում խաղաղություն և անվտանգություն։ Մենք մեծ հույսեր ունենք։ Մոտ ապագայում Թուրքիա մտադիր է գլխավոր հպատոսություն բացել Շուշա քաղաքում։ Ադրբեջանի և Թուրքիայի նախագահները նշել են նաև տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցության ապաշրջափակման անհրաժեշտությունը։ Համատեղ հրճակագրում նշվում է նաև Զանգեզուրի Միջանցքի բացման մասին։ Bu da 2. Qarabağ savaşından sonra yaranmış yeni geosiyasi vaziyetin Դա Ղարաբաղյան պատերազմից հետո նոր աշխարհակահաղական իրավիճակի արդյունքն է։ Այսօր մենք հայտարարում ենք ոչ միայն Զանգեզուրի միջանցքի մասին, որը Թուրքիային և Ադրբեջանին կմիացնի երկաթգծի և ավտոմոբիլային ճանապարհի միջոցով, այլև գործնական քայլեր ենք ձեռնարկում դրա իրականացման համար։ Մենք շատ կարևոր ենք համարում և աջակցում ենք Ադրբեջանի հարավ-զանգեզուրյան միջանցք նախագիծը։ Տվյալ նախագծի իրականացմամբ նոր ընդհանուր միջանցք կբացվի, որից կարող են օգտվել արևելքից մինչև արևմուտք։ Դա շատ մեծ նշանակություն ունի։ Թուրքիան կրկին ընդգծել է, որ մտադիր է Ադրբեջանին ցուցաբերել համապարփակ օգնություն հաստագրված տարածքները վերականգնելու համար։ Ղարաբաղին կվերադառնա նրա նախկին տեսքը, շքեղությունը ու յուրօրինակությունը, ընդգծել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Մենք նաև բոլոր ջանքերը կգործադրենք հնարավորինս շուտ մեր ադրբեջանցի եղբայրներին իրենց տներ վերադարձնելու համար։ Հիմնական բանն այն է, որ այդ վայրերի իրական տերերը վերադառնան իրենց տներ ու հարազատ վայրեր։ Նրանց ինչպես ֆինանսական օգնություն տրամադրելը, այնպես էլ աշխատատեղերի ապահովման հետ կապված ամեն տեսակի աջակցությունը թույլ կտա մեր ադրբեջանցի եղբայրներին վերադառնալ իրենց տներ, իրենց հողեր, ինչը լրջորեն հարստացնելու է այս վայրերը։ Շուշա քաղաք ուղևորության ավարտից հետո պետությունների ղեկավարները դիտել են երաշտական համարը, որ ուղեկցվում էր Ղարաբաղյան ձիերի հոյակապ ելույթով։ Ռեջեփ Թայիփ Էրդողանին նվիրել են Ղարաբաղյան ձիերի ամենահին ցեղատեսակներից մեկի զաֆար տեսակի ձի։ Այնուհետև կատարվել են Ադրբեջանի և Թուրքիայի ժողովրդական երգեր և կոմպոզիտորների ստեղծագործություններ։